Բարև ձեզ, ես Նարեկ Գալստյանն եմ, քաղաքական գիտությունների տեխնացու, ԵՊՀ քաղաքական ինստիտուտների եւ գործընթացների ամբիոնի դոցենտ։ Այսօր ձեզ հետ ես համարսանական եմ նախաձեռնության արտակարգ 10 պրոյեկտի շրջանակներում փորձենք քննարկել մի շատ յուրահատուկ եւ հետաքրքիր խնդիր, որը ես կվերնագրեի մեծերը եւ փոքրերը միջազգային հարաբերություններում, նկատի ունենալով մեծ եւ փոքր պետությունների տեղն ու դերը միջազգային հարաբերությունների համակարգում։ Քանի որ մենք խոսել ենք արդեն միջազգային համակարգի մասին, իմ գործընկերը ներկայացրել է դրա հիմնատարերը, ովքեր են այդ համակարգի բաղադրիչները կազմում, ու պետություններ, միջազգային միջպետական եւ ոչ պետական կազմակերպություններ, անգամ անօրինական խմբավորումներ, ասենք ահաբեկչական կազմակերպություններ եւ այլն։ Այսօր մենք կկենտրոնանանք դրանցից, այսպես ասենք, շատ կարեւոր սուբյեկտի՝ պետության վրա։ Միջազգային հարաբերությունների տեսանկյունից, իհարկե, իրավական առումով բոլոր պետությունները մենք գիտենք, որ իրավահավասար են, սակայն կա յուրահատկություն, որ միջազգային հարաբերությունների համակարգում իրականում պետությունների տեղն ու դերը որոշվում է ոչ թե նրանց իրավական կարգավիճակով, այլ այսպես ասած քաշով, որքան է նրանք ազդեցիկ այդ հարաբերություններում։ Նույնը մենք կարող ենք նկատել նաև մարդկային հարաբերություններում, նկատի ունենալով, որ բոլոր քաղաքացիները իհարկե իրավահավասար են, բայց ազդեցության տեսանկյունից հասարակական գործընթացների վրա մարդկանց ազդեցությունը ևս կարելի է որոշել այդ քաշով նրանց ազդեցությամբ։ Ըստ հզորության պետությունների դասակարգումը շատ կարևոր է հասկանալու համար իրականում ինչպես է աշխատում միջազգային հարաբերությունների համակարգը։ Բայց այստեղ կա մի յուրահատկություն. Ինչպես չափել պետությունների քաշը, ինչպես որոշել նրանց հզորությունը։ Երկու բաղադրիչներ են հիմնականում առանձնացվում այդ չափման համար, այսինքն որպեսզի որոշենք պետության հզորությունը։ Մի բաղադրիչը բնական բաղադրիչներն են, օրինակ տարածքի չափը, բնակության թիվը, բնական պաշարները, ինչպես տեսնում ենք, սենք չափելի են, այսինքն շոշափելի են։ Եվ երկրորդը, ոչ այդքան չափելի է, այսինքն ոչ այդքան շոշափելի է, սակայն իր նշանակության բոլորովին չի զիջում նախորդ բնականին, նա սոցիալական բաղադրիչն է, որի մեջ մտնում են ռազմական և դիվանագիտական կարողությունները, տնտեսական զարգացվածության աստիճանը, կառավարման էֆեկտիվությունը, ազգային միասնականությունը, այսինքն ներքին և արտաքին քաղաքականության ոլորտում, հասարակության ներսում, այդվում նաև իշխանություն, հասարակություն փոխհարաբերություններում, միասնականության մակարդակը, մշակութային գրավչությունը իր գործընկերների համար և այլ։ Այս երկուսի համադրությունն էլ կազմում է տվյալ պետության, այսպես ասենք, հզորության հիմքը։ Եվ որքան բարձր կամ մեծ են այս ցուցանիշները, այսինքն ինչքան մեծ է նրա չափը, ինչքան մեծ է բնակության թիվը, որքան առավել էֆեկտիվ է կառավարում այդ պետությունը, այնքան մեծ է տվյալ պետության կշիռը միջազգային հարաբերություններում։ Բայց այստեղ ուժ ասածը մենք հասկանում ենք ոչ թե պարզապես հզորություն կարողություն, այլ նաև և նախ և առաջ այն գործադրելու ունակություն։ Այսինքն մենք կարող ենք լինել ֆիզիկապես ուժեղ, բայց վտանգի դեպքում կամ անհրաժեշտության դեպքում ի վիճակի չլինենք գործադրելու այդ ուժը, չունենանք համապատասխան հմտություններ, և ֆիզիկապես մեզանից ավելի թույլ ինչ-որ մեկը կարողանա հաղթել մեզ։ Նույնն էլ նաև միջազգային թատերաբեմում է, եթե պետությունը ճակերտների մեջ ասած վատառող չէ, թեկուզ ֆիզիկապես ուժեղ է, բայց չունի այն հմտությունները գործադրելու իր ֆիզիկական ուժը, պաշտպանվելու կամ ստիպելու ինչ-որ մեկին այլ պետություններին անել այս կամ այն, ապա նա կլինի միջազգային հարաբերություններում թույլ դերակատար։ Հիմք ընդունելով հզորության տարբերակման այս մոտեցումը, հեղինակները առանձնացնում են պետությունների մի քանի կարգեր, այսպես ասենք, միջազգային համակարգում ըստ քաշի ունեցած կարգավիճակի։ Առաջինը իհարկե խոշոր տերություններն են, որոնք ունեն երկու տեսակ, կա խոշոր տերություններ երկու տեսակ, որոնցից մեկը մեզ հայտնի է գերտերություն անունով, սուպերփավա։
Գերտերությունը համաշխարհային մասշտաբի գերիշխան, հեգեմոն, ուժային բևեռ եւ միայնակ ի վիճակի է ազդել միջազգային համակարգի վրա։ Ծնորից եմ շեշտում, միայնակ նա ի վիճակի է ազդել միջազգային համակարգի վրա։ Նա գրեթե միշտ կարողանում են իրենց կամքը պարտադրել կարգավիճակով ավելի ցածր պետություններին, եւ գերտերությունները ի հայտ են գալիս ժամանակի ընթացքում այսպես կոչված խոշոր պետությունների կազմից։ Այսինքն գերտերությունները խոշոր պետություններ են, որոնք խոշոր տերություններ են, որոնք ի վիճակի են հասել են հզորության այն մակարդակին եւ վարպետության այդ հզորությունը գործադրելու այն մակարդակին, որը ի վիճակի են ազդելու ամբողջ միջազգային համակարգի վրա։ Սա նշանակում է, որ բոլոր գերտերությունները խոշոր տերություններ, բայց ոչ բոլոր խոշոր տերություններն են գերտերություններ։ Գերտերությունները օրինակ է Միացյալ Նահանգները եւ Խորհրդային Միությունը Սառը պատերազմի տարիներին, նույն Միացյալ Նահանգները ԽՍՀՄ պլյուզումից մինչեւ 2000-ական թվականների սկզբները։ Ինչպես նկատեցիք, ես չնշեցի, որ Միացյալ Նահանգները գերտերություն են, միակ գերտերությունն է այս պահին, իսկ թե ինչու, հավանաբար մեկ այլ դասի ընթացքում դա ևս կքննարկենք։ Առանձնացնում են նաև հավանական գերտերություններ, այսինքն սրանք խոշոր տերություններ են, որոնք այս պահին գրանցում են հզորության մեծ աճ և բավական ակտիվ են ազդում միջազգային գործընթացների վրա, սակայն ինչ որ պատճառով, որպես կանոն և մեծամասնությամբ այլ գերտերությունների հակազդեցության պատճառով դեռևս լիարժեք ու վճռորոշ չեն ազդում միջազգային հարաբերությունների համակարգի վրա։ Այս պահին այդպիսի կարգավիճակ կարելի է վերագրել Ռուսաստանին, Չինաստանին, Բրազիլիային, Հնդկաստանին, ինչպես նաև Եվրոպական Միությանը։ Այսինքն այս տերությունները ունեն բավական հզորություն, ձգտում են օգտագործելով հմտությունները վերափոխել միջազգային համակարգը կամ մտնել դրանում այնպիսի կարգավիճակ ձեռք բերելով, որ կարողանան փոխել նաև համակարգը, բայց դեռևս ի վիճակի չեն լիարժեք իրագործել իրենց ներուժը, կիրառել իրենց ներուժը, ամենայն հավանականությամբ արդեն առկա գերտերությունների հակազդեցության պատճառով։ Ազդեցություն, հակազդեցություն, գերտերությունից ոչ մեկը շահագրգռված չէ ունենալ մրցակից, այսինքն կարգավիճակով, հզորությամբ, կարողություններով իրեն համահավասար կամ իրեն մոտ որևիցե մեկին, բարեկամներ, ճակերտների մեջ ասած, գործընկերներ եւ այլն միշտ կարող են լինել, բայց նրանք պետք է լինեն գերտերությունների պատկերացմամբ, պետք է լինեն կարգավիճակով իրենցից ցածր։ Խոշոր տերությունները կամ այլ կերպ նրանց անվանում են նաեւ մեծ տերություն, միջազգային համակարգի վրա միայնակ կարող է ունենալ ոչ վճռորոշ, սահմանափակ ազդեցություն։ Նրանք որպես կանոն խոշոր տերությունների շարքում կարող ենք ասել, որ նրանք խաղում են երկրորդ ջութակի դեր գերտերության գլխավորած դաշինքում, օրինակ Գերմանիան կամ Միացյալ Թագավորությունը Միացյալ Նահանգների գլխավորած ՆԱՏՕ-ի ներսում խաղում են այսպիսի երկրորդ ջութակի դեր, կամ էլ փորձում են միայնակ կամ համախոհների այդ կոալիցիայի միջոցով ինչ որ ձևով սահմանափակել գերտերության ազդեցությունը իրենց վրա։ Այսինքն խոշոր տերությունները կարող են ազդել միջազգային համակարգի վրա, բայց նրանց ազդեցությունը բավական սահմանափակ է եւ որպես կանոն վճռորոշ կենսական կարևորության ոլորտներում նրանք չունեն այն ազդեցությունը, ինչպիսին ունի գերտերությունը միջազգային հարաբերությունների համակարգում, եւ շատ հաճախ նրանք լինում են ներառված գերտերության գլխավորած դաշինքում կամ կոալիցիայի ներսում եւ խաղում են երկրորդական դեր կամ ինչպես ասացինք երկրորդ ջութակի դեր, բայց քիչ են դեպքերը, երբ որ իրենք հենց խոշոր տերություններն է, հավաքվում են կոալիցիային կազմում ընդդեմ որևիցե գերտերության, ձգտելով տապալել նրան, հա, գահանկեց անել նրան, հետո նաև աշխարհը բաժանել, ինչու՞ չէ, իրար միջև։ Խոշոր բոլոր տերությունները միաժամանակ նաև տարածաշրջանային տերություններ են, ունեն էական ազդեցություն իրենց աշխարհագրական տարածաշրջանում, այսինքն իրենց տարածաշրջանում նրանք խաղում են նույն դերը, ինչ գերտերությունները խաղում են ամբողջ միջազգային համակարգի շրջանակում, այսինքն եթե տարածաշրջանը դիտարկենք միջազգային համակարգի մի տար առանձին համակարգ,
ապա խոշոր տերությունը, լինելով տարածաշրջանային տերություն, կխաղա նույն դերը, նույն ազդեցությունը, ինչ որ գեր տերությունը ամբողջ միջազգային համակարգում։ Հետաքրքիր է նաև, որ բոլոր գերտերությունները իրենց տարածաշրջանում ունեն հենց տարածաշրջանային տերության կարգավիճակ։ Այսինքն չի կարող ունել մի տարածաշրջան, որտեղ լինի գոյություն նա համաշխարհային մակարդակի գերտերություն և նրա զուգահեռ լինի որևիցե տարածաշրջանային տերություն։ Օրինակ, Հյուսիսային Ամերիկայում Միացյալ Նահանգների առկայությունը Կանադայի և Մեքսիկայի վերածում է միջին տերության։ Այսինքն նրանք Միացյալ Նահանգների համար ոչ միայն խոշոր տերություն չեն, այլ նաև կարգավիճակով ավելի ցածրացված են, հա, զուտ այն պատճառով, որ Միացյալ Նահանգները ճնշում են նրանց։ Իհարկե դա չի անում ինչ-որ բռնի մեթոդներով, այսպես ասենք, բայց նրա հզորությունը ինքնին արդեն սահմանափակող դեր է խաղում այս պետությունների համար, և նրանք վերածվում են միջին տերության։ Ինչպես նկատեցինք, խոշոր պետություններից հետո կարգավիճակով ավելի ցածր մակարդակում գտնվում են միջին տերությունները։ Նրանք միայնակ ի վիճակի չեն ազդել միջազգային համակարգի վրա, բայց համախոհների հետ կոալիցիա կազմելով կարող են, նրանք միայնակ կարող են նաև նշանակալորեն ազդել իրենց տարածաշրջանի գործընթացների վրա։ Այսինքն նրանք զիջելով գերտերություններին և խոշոր տերություններին իրենց հզորությամբ, այդուհանդերձ պահպանում են որոշակի ազդեցություն իրենց տարածաշրջանի շրջանակում, կարողանալով ազդել այդպես այդ տարածաշրջանի ներքին գործընթացների վրա։ Բայց միաժամանակ նրանք կարող են կոալիցիաներ ստեղծել և որոշակի ազդեցություն թողնել միջազգային համակարգի վրա։ Յուրահատուկ մի process է ներկայումս նկատվում, որ գլոբալացումը և գլոբալ փոխկապվածությունը և փոխկախվածությունը այսօր ստեղծել է մի շարք մարտահրավերներ, որոնց դիմակայելու համար խոշոր ու միջին տերությունները հաճախ միավորվում են միջպետական տնտեսակաղաքական խմբավորումներում, օրինակ մեծ 20-նյակ, հա, G20, որ ասում են, մեծ 7-նյակ, G7, BRICS, MICTA և այլն։ Այսինքն գլոբալացումը և նոր տիպի մարտահրավերները այնպիսի ուժգնությամբ են ազդում անգամ խոշոր պետությունների վրա, որ նրանք ստիպված են այդ մարտահրավերներին դիմակայել կոալիցիաների միջոցով, համախմբվելով, անգամ գերտերությունները, խոշոր տերությունները միայնակ ի վիճակի չեն հակազդել կամ դիմակայել այդ նոր տիպի մարտահրավերների։ Իսկ այժմ խոսենք մյուս տեսակի փոքր պետությունների, փոքր տերությունների վրա, որոնք են նրանք, այդ պետությունները միայնակ կամ անգամ փոքր խմբով չեն կարող էական ազդեցություն ունենալ համաշխարհային գործընթացների վրա, բայց խմբով կարող են նշանակալիորեն ազդել իրենց տարածաշրջանի գործընթացների վրա։ Օրինակ, ԱՍԵԱՆ-ը, Հարավարևելյան Ասիայի պետությունների խմբավորումը, ազդում է իր տարածաշրջանի տնտեսակաղաքական կյանքի վրա շատ վճռորեն։ Փոքր տերությունները զիջում են մյուս տիպի տերություններին իրենց ցուցանիշներով ուժի և հզորության, և համարվում միջազգային համակարգի համատաբար պասիվ մասնակիցներ։ Բայց այստեղ կա մի բայց. փոքր լինելը դեռ չի նշանակում թույլ լինել, իսկ ավելի մեծերի համեմատ թույլ լինելը դեռ չի նշանակում խեղճ լինել։ Սա կարևոր հանգամանք է հասկանալու համար, որ կան փոքր թույլ և փոքր ուժեղ տերություններ։ Փոքրերի մեջ լինում են նաև, այո, պինդ ընկույզներ, հայտնի ֆիլմի նման, հա, որոնք խելամտորեն համադրելով իրենց ներքին կարողությունները միջազգային համակարգի տվյալ պահին ընձեռած հնարավորությունները, կարող են բավական հաջող մրցակցել խոշորների հետ, անգամ դիմակայել նրանց։ Օրինակ, այդպիսի ժամանակակից փոքր պինդ տերություններից են Սինգապուրը, Իսլանդիան, Շվեյցարիան, այ օրինակ Իսլանդիայի հետ կապված, հա, Սառը պատերազմի շրջանում Իսլանդիան հաջողացրեց հմտորեն օգտագործելով ստեղծված Սառը պատերազմյան իրողությունները, հաջողացրեց իր ծովային տարածքը հասցնել 200 մղոնի, դուրս մղելով այդ տարածքից Բրիտանիային և այլ ծովային տերություններին։
թույլ չտալով նրանց ձկնորսությունը իրականացնել այդ տարածքում։ Այսինքն այդ տարածքները ֆորմալ իրավական տեսանկյունից իրենը չէին, բայց հմտորեն նա կարողացավ հասնել նրան, դրան կոչվում է ձողաձկան պատերազմներ։ Երկու այդպիսի պատերազմ եղավ, ու ռեալ այդպիսի բախում չէր, այլ շատ հմուտ քաղաքականություն է վարում, նաև ֆիզիկական ճնշում էլ կարելի ասել կիրառեցին, և կարողացան իրենց ծովային տարածքը հասցնել 200 մղոնի։ Այդ փնտրեք, օրինակ, համացանցում ձողաձկան պատերազմներ անունով, Cold Wars, հա, և տեսեք, թե ինչպես է Իսլանդիան հաջողացրել երկու ռաունդով ընթացած այդ պատերազմ, հաղթել, դուրս մղել Մեծ Բրիտանիայի նման խոշոր տերությանը իր ծովային տարածքներից։ Շվեյցարիայի հետ կապված յուրահատուկ իրավիճակ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, չնայած Հիտլերը ուներ պլան նախագիծ նվաճելու Շվեյցարիան, կոչվում էր Թաննբաում, տոնածառ, այդուհանդերձ չկիրառեց դա։ Իրականում դա դրա պատճառը, գլխավոր պատճառը եղել է Շվեյցարիայի հմտությունը ստեղծված իրավիճակում գործելու վարպետությունը։ Շվեյցարիան շատ լավ գիտակցում էր, որ չի կարող դիմակայել հիտլերյան բանակին, սակայն շատ ամուր պաշտպանական համակարգ էր ստեղծել և կիրառում էր նաև դիվանագիտական հնարքներ, որոնց շնորհիվ նա փակեց Հիտլերի ախորժակը։ Հիտլերը հաշվարկեց, որ եթե նա նվաճի Շվեյցարիան, այնքան ժամանակ և այնքան ռեսուրս է ծախսելու դրա վրա, որ այդուհետ նա ի վիճակի չի լինի հակամարտությունը շարունակել դաշնակիցների հետ, օրինակ արշավել դեպի խորհրդային միություն։ Այսինքն Շվեյցարիան շատ լավ գիտակցելով իրավիճակը, ստեղծել է շատ ամուր պաշտպանական համակարգ, ի դեպ դա այդ պաշտպանական համակարգը մեծամասն մինչև հիմա էլ պահպանվում է, և Շվեյցարիան յուրահատուկ պետություններից է Եվրոպայում, որ մինչև հիմա պահպանում է պարտադիր զորակոչը և ամենամյա զորահավաքները։ Շվեյցարիան մինչև հիմա էլ ունի բավական ամուր պաշտպանական համակարգ։ Կարող եք նաև փնտրել այդ դրա վերաբերյալ նյութեր համացանցում Շվեյցարիան երկրորդ աշխարհամարտում և տեսնել, թե ինչպես է նա հմտորեն խուսանավել դաշնակիցների և Հիտլերի միջև, մերժել է երկուսի ճնշումներն էլ, երկուսի պահանջներն էլ միանալ իրենց դաշինքին, այո, նա անգամ չմիացավ դաշնակիցներին, հրաժարվեց միանալ, չնայած նաև շանտաժներ են եղել, փորձել են բազմիցս այդպես իրավիճակներ ստեղծել, հա, որպեսզի նա ստիպված լինի միանալ, բայց նա չմիացավ։ Այս թեման, փոքր պետությունների թեման մեզ համար խիստ կարևոր է, քանի որ մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը ևս այս կարգի պետություններից է, ուստի կարծում եմ կարիք կա մի փոքր ավելի խոր անդրադառնալ այս պետություններին։ Օրինակ, հա, ինչպիսի վարք են ընդհանրապես փոքր պետությունները դրսևորում միջազգային թատերաբում և ինչու են այդպես նրանք իրենց պահում միջազգային թատերաբում, ինչու, հա, հիմնապատճառները, ինչու են փոքր պետությունները դրսևորում յուրահատուկ վարք։ Այդ հիմնապատճառները որոշիչ են փոքր պետությունների արտաքին քաղաքական վարքում և դրանց թվում հաճախ նշվում են փոքրությամբ պայմանավորված ֆինանսատնտեսական, տեխնոլոգիական, մարդկային ռեսուրսների, ռազմական կարողությունների սահմանափակումներ, այսինքն հանգուցային բառը այսպես սահմանափակումն է։ Կախվածությունը միջազգային համակարգից, օրինակ համաշխարհային շուկաներից, արտասահմանյան ներդրումներից և միջազգային համակարգի փոփոխությունների նկատմամբ գերզգայունությունը, օրինակ ուժային բալանսի փոփոխությունը, հին հզոր պետությունը տապալվում է, նրա փոխարեն գալիս է նորը, և փոքրի համար դա լուրջ մարտահրավերն է, պետք է արագ հարմարվի այդ իրավիճակին։ Խոցելիություն արտաքին հարկադրանքի, ճնշման, սպառնալիքների հանդեպ, իհարկե հզոր պետությունը, գերտերությունը կամ խոշոր տերությունը կարող են ճնշել փոքրերին, այստեղ արդեն որոշիչը թույլ է, թե այսպես ասած պինդ ընկույս, որոշում է նրա ի վիճակի արդյոք նա դիմակայել այդ ճնշման։ Փոքր պետությունների արտաքին քաղաքական վարքի ընդհանուր հատկանիշներ նշենք, հա, համաշխարհային պրոցեսներում նրանք շատ քիչ են ներգրավված, ի տարբերություն օրինակ խոշոր տերությունների, բայց միջազգային կազմակերպություններում շատ ակտիվ են, նրանք
ամուր պաշտպանում է միջազգային իրավանորմեր։ Ինչու՞, որովհետև նրանք միջազգային իրավունքի նորմերը դիտարկում են որպես խոշորների ազդեցությունը սահմանափակելու, նրանց այսպես ասած սանձելու միջոց։ Նրանք խուսափում են նաև խոշոր տերություններին անմիջականորեն, ուղղակիորեն հակադրվելուց։ Այսինքն, նրանք ձգտում են տարբեր ճանապարհներով հանդարտեցնել խոշոր տերությանը, այլ ոչ թե ճակատ առ ճակատ բախվել, բայց այն պետությունները, որոնք, այն փոքր պետությունները, որոնք բախվում են այդպիսի խնդրի, այսինքն հակադրվում են իրենցից հզոր պետությանը, երկու ճանապարհ ունեն. կամ հանձնվել, այսպես ասված, կամ, այսինքն ենթարկվում են խոշորի պահանջներին, կամ հակադրվել նրան, փորձել բալանսավորել նրա հզորությունը։ Բալանսավորման համար նրանք կարող են դիմել տարբեր ճանապարհների, տարբեր միջոցների։ Կարող են իրենք ստեղծել ինչ որ ռազմաքաղաքական բլոկ եւ այդ բլոկի միջոցով հակազդել սպառնացող խոշոր տերությանը։ Կարող են դիմել մեկ այլ խոշոր պետությանը, նրա օգնությանը, նրա հետ դաշին կանգնել եւ բալանսավորել այն առաջինին, որը իր համար սպառնալիք է ներկայացնում։ Փոքր պետությունների շահերը աշխարհագրական տեսանկյունից բավական սահմանափակ են հիմնականում իրենց տարածաշրջանն իրենց հետաքրքրում։ Ինչն է իրենց համար կենսական կարևորություն, սեփական, ֆիզիկական, քաղաքական անվտանգությունը եւ գոյապահպանումը։ Նրանք ամեն ինչ կառուցում են այնպես, որպեսզի առավելագույնս լինեն ինքնավար, այսինքն ճնշումների չենթարկվի։ Սա իրենց համար գլխավոր խնդիր է։ Ավելի հակված են նրանք նաև համագործակցելու եւ քիչ դեպքեր լինի, որ մտնում են հակամարտության մեջ։ Եվ իրենց արտաքին քաղաքական նպատակներ իրագործման համար շատ հաճախ են կիրառում ոչ ռազմական, օրինակ տնտեսական եւ դիվանագիտական մեթոդները։ Եվ եթե հնարավոր է, խոշոր պետությունների մրցակցության պայմաններում նրանք նախընտրում են չեզոքությունը, այլ ոչ թե դաշինքը։ Այսինքն, եթե հնարավոր է տվյալ պահին չմիանալ որևիցե մի խոշոր պետության, ապա նրանք կնախընտրեն չեզոքությունը։ Մի շատ կարևոր հանգամանք կա, որը եւս մենք պետք է հաշվի առնենք Հայաստանի մասին խոսելիս, դա աշխարհագրական տեղադրությունը։ Իրականում աշխարհագրական տեղադրությունը աղետ չի կարող լինել։ Նա եթե անգամ տալիս է սահմանափակումներ, միևնույնն է, դա կարող է ունենալ նաեւ որոշակի հնարավորություններ։ Օրինակ, մենք շատ հաճախ կարող ենք լսել, որ Հայաստանի խնդիրներից, լրջագույն խնդիրներից մեկը ծովային երկ չունենալն է։ Իհարկե, ծովային երկ չունեցող պետությունները ունեն լուրջ տնտեսական արտաքին առևտրի հետ կապված խնդիրներ։ Նրանք, օրինակ, նրանց արտաքին առևտրի ծավալը չի գերազանցում ծովային երկ ունեցող պետությունների արտաքին ծավալի 60%-ը։ Եվ կրկնակի ավելի թանկ է նստում փոքր պետությունների համար, ովքեր որ ներցամաքային տեղադրություն ունեն, կրկնակի ավելի թանկ է նստում տրանսպորտացիա։ Բայց արի ու տես, որ աշխարհում մոտ 2 երկ չունեցող պետությունների մի մասը շատ զարգացած պետություններ են, օրինակ Ավստրիան, Շվեյցարիան, նրանք եւս չունեն ծովային երկ, իսկ մի մասն էլ միջին ցուցանիշներ ունեն եւ կան իհարկե բավական նշանակալի թվով ծովային ելք չունեցող թույլ տնտեսապես թույլ զարգացած պետություններ։ Ինչպես է դա լինում։ Այստեղ ես կարող եմ նշել երկու կարևոր հանգամանք։ Մեկը այդ պետությունների տարածաշրջանային միջավայրի յուրահատկությունն է։ Օրինակ, այն միջավայրը, որում գտնվում են Շվեյցարիան եւ Ավստրիան, ինտեգրացիան եվրոպական պետությունների սերտ փոխազդեցության, նպաստում է, որպեսզի բնական այդ խոչընդոտը ծովային երկ չունենալ, նրանք չեզոքացնեն։ Իսկ օրինակ, ասենք, մեր տարածաշրջանի հետ խորթային տարածաշրջանի կամ Աֆրիկայի նման տարածքներում, որտեղ միջպետական հակամարտություն հարաբերությունները բավական լարված են, սուր են եւ այլն, դա հակառակը ստեղծում է բարդություններ արտաքին առևտրի տեսանկյունից, եւ ծովային ելք չունենալ իսկապես դառնում է խնդիր։ Սա, այսինքն, կախված է առաջինը տարածաշրջանային միջավայրից, ինչ միջավայրում եք գտնվում։ Եթե Հայաստան լիներ Եվրոպայում, եվրոպական տարածքում, հա, ապա նրա արտաքին քաղաքական վարկը լինելու է լարի ուրիշ։ Եթե Շվեյցարիան կամ Ավստրիան կամ չգիտեմ Չեխիան լինեին Հայաստանի տեղում, ապա նրանց վարկը իհարկե միանշանակ կտարբերվեր նրանից, ինչ որ նրանք ունեն հիմա։ Եվ կա երկրորդ
ոչ պակաս նշանակալի հանգամանք։ Կառավարող էլիտայի վարպետություն։ Որքանով է կարողանում էլիտան առկա ռեսուրսները ճշգրիտ արդյունավետ օգտագործելով ստեղծել էֆեկտիվ պետություն, այդվում նաև դիվանագիտության արտաքին քաղաքականության ոլորտներում եւ պաշտպանելով պետության անվտանգությունը, նրա կարգավիճակը բարձրացնել, ավելի բարձրացնել գործընկերների հետ փոխհարաբերություններում։ Իրականում սա շատ կարևոր հանգամանք է։ Կան պետություններ, որոնք ունեն բավական մեծ պաշարներ, բնական պաշարներ, օրինակ Աֆրիկայում էլ կան այդպիսի պետություն, բայց նրանք էֆեկտիվ պետություն չեն եւ միջազգային թատերաբերում չունեն մեծ ազդեցություն։ Խնդիրը այն է, որ այդ պետությունները էֆեկտիվ չեն կառավարվում, իսկ ովքեր պետք է կառավարեն։ Կառավարող էլիտան, այսինքն նրանց, այսպես ասենք, շնորհքից, նրանց վարպետությունից, հմտությունից է կախված այդ պետությունը կգնա զարգացման, հետևաբար նաև կարգավիճակի բարձրացման տեսանկյունից, հա, կգնա զարգացման ճանապարհով, թե կմնա այնպիսին, ինչպիսին որ կա, անընդհատ նրանք կկարողանան ճնշել կամ եւ այլն եւ այլն։ Այսօր թերևս այսքանը, հուսով եմ կարողացա թեկուզ այս փոքր ժամանակահատվածում, բայց ներկայացնել մեծերի եւ փոքրերի դերը միջազգային հարաբերությունների համակարգում։ Շնորհակալություն։